Վերաքննիչ քրեական դատարան Սյուզաննա Պատվականյանը եկել է մայրական իրավունքները պաշտպանելու համար։ Նրա դուստրը արդեն 20 տարեկան է, բայց երբեք չեն հանդիպել մայր ու աղջիկ։ Սյուզաննան անչափահաս 15 տարեկանում սիրած տղայից հղիացել էր, ծննդաբերելուց հետո հրաժարվել երեխայից։ Առանց նրա ծնողների ներկայության, առանց մանկավարժ հրավիրելու, մի այսպես կոչված հրաժարական են թելադրել, որ քո երեխան չի ապրի, դու չգիտեմ ինչ եւ այլն եւ այլն։ Փաստաբանը ապացույցներ ունի, ծննդատանը օրենքը չեն պահել, իրավապահներին չեն հայտնել դեպքի մասին։ Պատմության այս կետից ըստ պաշտպանի սկսում են երևալ մանկավաճառությամբ զբաղվող մաֆիայի ականջները։ Ավելի սարսափելի մաֆիա է, քան ընդհանրաների շրջանառության, որն նույնպես լրացվում է, որևէ արձագանք չկա։ Ինչ է ծննդաբերելը Սրոնա Պատվականյանը շփվել, հանդիպել է Դոնի հետ, այն երեխայի հոր հետ մեկտեղ, Դոնը նրանց գումարը պահանջել նրանցից, այդ գումարը չեն կարող ասել տալ երիտասարդներին 2000 թվականին։ Որքան գումարը? $500 2000 թվականի համար դա բավականին մեծ գումար էր։ Դոնը ըստ փաստաբանի հանրապետական ծննդատան տնօրեն Ռազմիկ Աբրահամյանն է։ Նա է Սյուզաննային ու երեխայի հորը ուղղորդել, թե ինչ պետք է անեն։ Իմ կարծիքով նա մանկավարժության մաֆիայի Դոնն է։ Ինեկատյուն եմ Ռազմիկ Աբրահամյանին, այո։ Եվ այդ գործում շատ գործում ներգրավված են քննչական մարմինները, դատարանները եւ դատախազությունը։ Ծննդաբերությունից մի քանի տարի անց Սյուզաննան սկսել է փնտրել երեխային, ասել են մանկատներից մեկում է, բոլորում եղել է, երեխան չկա, հետո պարզել են, որ թեգրել են։ Որևէ հետքեր չկա, ընդորում եւ ԶԱԿՍ-ի մարմինները եւ թաղապետարանի մարմինները բազմից անգամ իմ նախորդների իմ հարցումներին պատասխան են, տեստոյաներ չունենք մենք, ոչ մեկ անգամ արտահայտության նախարարության ԶԱԿՍ-երի վարչության պետը, չկա այդպիսի տվյալ այդ երեխայի մասին։ Սյուզաննան հանցագործության մասին հաղորդում է տվել։ Գործով զբաղվող քննիչը հանցակազմ չի գտել ու դատարեցրել է քննությունը։ Դատարանը կասեցրել է քննիչի որոշումը։ Դատախազությունն էլ բողոքարկել է դատարանի որոշումը հանցագործության վաղեմության ժամկետը լրանալու պատճառաբանությամբ։ Այսինքն արդեն ընդունել է հանցագործությունը դել փաստը անկախ ինքնաբանից անձը եւ վերաքննիչ դատարանը պաշտպանել է այդ որոշումը, հարուցվել է քրեական գործ։ Քննության ընթացքում փաստաբանին ու Սյուզաննային հայտնել են, թե որդեգրման որոշումը կա։ Հանկարծ հայտնում է որդեգրման որոշումը, որ մինչև այդ 100 անգամ գրել էին չկա, չկա, որոշման կրկնօրինակ քննիստան արձանագրում է թաղապետի եւ իսկինչի ստորագրություններով։ Դու ինչ որոշեցիր այս ստորագրություն դրանցնա։ Չեմ տեսել, ես չեմ ներկայացրել այդ որոշումը։ Թաքուն են պահում։ Թաքուն են, որովհետև հանցագործություն կբացվի լրի։ Փաստաբանն ու Սյուզաննան դատարանում հիմա պայքարում են աղջկա որդեգրումը անօրինական ճանաչելու համար։ Հույսը չի կորցնում, կգտնի աղջկան։ Գիտի, որ իր նման մայրեր էլի կան Հայաստանում, ու մանկավաճառության դեմ պայքարում է նաև հանուն նրանց։ Տարոն Կոխլիկյան, Հենրիկ Սարգսյան, Հայլուր։